Հուլիսի 5-ը սահմանադրության օրն է։ Սա Հայաստանի թերևս ամենից անշուք նշվող տոնն է։ Իհարկե, մեծ նշանակություն ունի այն, որ մարդիկ պարզապես չեն պատկերացնում, թե ինչպես է պետք այն նշել։ Չկա ավանդույթ, չկա ծիսակարգ։ Տոն ինչ որտեղ համարում են, բայց ավելի շատ պարտադրող տոնն է, էլի, որտեղ ասենք սահմանադրությունը, գիտենք, յուրաքանչյուր պետության ինքնակազմ, որի վրա կառուցվում է ամբողջ պետությունը, ընդունում ենք, այս տոնը ասենք խմենք սահմանադրության կենացը, այդպես բան չի լինի, ոնց որ նոր տարուն ասենք շնորհավոր նոր տարի կամ շնորհավոր սահմանադրությունը։ Հուլիսի 5-ը պատշաճորեն չնշելու պատճառներից է այն, որ տոնը մի տեսակ անտեր է։ Կան եկեղեցական տոներ, որոնց պատշաճ կազմակերպմանը հետևում է եկեղեցին, կան ժողովրդական տոներ, իսկ սահմանադրության տոնի գլխավոր կազմակերպիչը չի երևում։ Ավելին, նա, ով պետք է իրականում պատասխանատու լիներ սահմանադրականության համար, սովորաբար չի արձագանքում սահմանադրությանը հղում անողներին։ Կարտացել եք սահմանադրությունը, քիչ քոն մարաշտնա։ Մյուս կարևոր պատճառն այն է, որ հայերը շատ կոնկրետ ժողովուրդ են, և թվում է, թե սահմանադրությունը շատ վերացական մի բան է։ Հասարակ մարդիկ շատ ահոտ են պատկերացնում իրենց կյանքի և սահմանադրության միջև կապը։ Մեզ համար չեմ եք, եթե լավն եղնի, մեզ համար ավելի լավ է։ Մեզ համար ավելի լավ, բայց թե ինչի մարդի մեկ է։ Քաղաքական գործիչները ևս մեծ վերապահումներով են խոսում մայր օրենքի մասին, թեև թվում էր, որ իրենք պետք է առաջինը պաշտպանեին նրա պահանջները։ Հայաստանում ավանդաբար օրենքը ընկալվում է որպես պատժիչ միջոց, ոչ որպես կարգավորող գործիք, և բնական է, որ թիվ 1 օրենքը պետք է ընկալվի որպես թիվ 1 պատժիչ միջոց։ Ամերիկայում սահմանադրությունն է, եթե տեղյակ չեք կարող այդ տեղյակ լինել, Ամերիկայի պես երկիրը, որ համար առաջինն է աշխարհում, այսօր ով է իրենց նախագահ։ Ամեն դեպքում մեր սահմանադրությունը կարող է սահմանադրություն գրողը չի հասկացել ինչ է գրել։ Սահմանադրության հանդեպ անվստահությունը ի վերջո անվստահություն է ամբողջ պետական համակարգի հանդեպ, իսկ անվստահությունը սերմանում են բոլորը, անկախ ընդդիմություն կամ իշխանություն լինելուց։ Սահմանադրությունը բարեփոխում չէ, դա սահմանադրության փոփոխություն է, հասկանում եք ինչ է նշանակում, դնում են մեր նախկին սահմանադրություն մի կողմ, նոր սահմանադրություն են ընդունում, թող չկեղծեն։ Հայաստանում տեղի ունեցած հեղափոխությունը նաև այն պատճառով էր, որ երկրի մայր օրենքն ի վիճակի չեղավ արձագանքելու նոր իրողություններին։ Ավելին, սահմանադրությունը այսօր էլ լիարժեքորեն չի կարողանում կարգավորել ընթացիկ խնդիրները, իսկ այդ դեպքում ի հայտ է գալիս օրենքը շրջանցելու հին հայկական ավանդույթը։ Ընդ որում, սահմանադրությունը մեր գիտակցության մեջ ընկալվում է ոչ միայն որպես շրջանցելի ու խախտելի, այլև շատ ավելի վատ վերաբերմունքի արժանի։ Այն ժամանակ, երբ աշխարհի ոչ մի պետություն դեռ չուներ սահմանադրություն, Մադրասի հայկական խմբակը լույս ընծայեց որոգայթ փառացը, որպես հայկական պետության կոնցեպցիա։ Որոգայթ փառացը սահմանում էր հայկական պետության հասարակական պետական կառուցվածքը, կառավարման կարգը, պետական մարմինների իրավասությունները, քաղաքացիների իրավունքներն ու պարտականությունները, տնտեսության, կրթության, զինված ուժերի կազմակերպման հարցերը։ Այսօր Հայաստանում շատ քիչ մարդիկ կան, որ կարող են սահմանադրություն գրել։ Ես ուժեղ դիտորդ եմ, շուտվանից, ես չեմ ուզում բացահայտել, բայց հիմա առաջում հավաքում եմ ես համբուտերի մեջ, ես վերջնական իմ սահմանադրությունը գրել եմ հայազգի համար։ Հայաստանի անկախացումից հետո ցավոք վերջնականապես չի ձևավորվել այն ընկալումը, որ մենք գոյություն ունենք շնորհիվ մեր պետության, իսկ պետությունը նախ իր գլխավոր օրենքն է՝ սահմանադրությունը։ Շնորհավոր Հուլիսի 5-ը, Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։